Բարև ողջույն սիրելի հայերենակիցներ։ Շարունակում ենք հոգևոր զրույց մեր հաղորդաշարը։ Ընթերապես հունիսի սկիզբը շատ հագեցված է եկեղեցական եւ զուտ հայ ազգային եկեղեցական տոներով։ Սուրբ Պսիմյան տոնը, Սուրբ Գայանյաց տոնը, Շողակաթի տոնը։ Ҫրան կապված են մեր քրիստոնեական պաշտոնական ընդունման հետ մեր հոգիի հետ հավatքի այս շափաթորը մենք դەس է միասին տոնելու ենք ելնի վիրապի տոնը սուբ գրիգորլոսաուրիչի ելքը խոր վիրապից կարճ հիշացնեմ ձեզ երբ որ դրդատ թագավորը ործեց ամոստանալ սուրբ րիփսիմե քույսի հետ, որն էլ ուխտ էր արել հավերժ քույսնալ որպես հարսնածու Քրիստոսի մերժət իրեն։ Զարաչաստրդատ Թակավորը նաթակության ընթարկեց բոլոր գայանյաց րիփսիմյան քույսերին նույն թվինել սուրբ րիփսիմե քույսին եւ գայանե քույսին, որը այդ բոլոր քույսերի մայրապետն էր։ Եփոր ինքը վերադառնում է մեծ հաղթանակով ռոմից գոթերի հանդեպ մեծ հաղթանակ ունենալով եւ հրկելով դիոկլեան կայսրի պատիվն ու ծասի, որտեղ նրա փոխարեն ինքը գոթերի առաջնորդին ախտեց ամբողջ հայ ժողովուրդը մեծ ցնծությամբ դիմավորում է տարդատ մեր արքային եւ իրենք որոշում են Անահիտ դիցուհուն հեթանոս աստվածուհուն մատաղ մատուցել Իսկ այս ժամանակ Սուբիգոլուսովիչը ծառայում էր դատ թակավորի մոտ իր դիվանում որպես մարդ, որը շատ գրագետ էր, զարգացած եւ մի շարք լեզուներին էր դիապետում։ Իրենք մատաղտիմատուց էին եւ Սուբգրիգոլուսովիչը մատաղը չիմատուցեց դիցու որովհետեւ ամոր քրիստոնյա էր։ Այն հարամարանքով կողքից անցավ։ Դրդատ արքան զայրացավ։ Տանջանքները ընթարկեց 12 անմարտկային տանջանքների։ Օրերով ջուրը լցնում իր մեջ, քաթով քացախեր լցնում, մոխրի վրա օրերով արկացնում ոս էր։ Ոսկորները ջարդեց, ոտերիտակ մեխեր էր խփում։ Ի վերջո արջիջ հալածված լծրեց։ Եվ երչո, լացրեց, Աստված հարաշքով կյանքը չեր խլում լուսավորչի, ինչից զարմանում եւ զայրանում էր Տեր դատարկան։ եւ նա ասաց հոգնելեմ տարեկցեք խոր վիրաբը մի խորը փոս մասիսսարի լեռան դիմաց որտեղ այդ փոսի մեջ խորության մեջ թունավոր օծեր եւ գարիճներ կան ասած տարեկցեք այնտեղ մեկ երկու օրվա մեջ կթունավորվի եւ կմահանա բայց այնպես ստացվեց որ երբոր նա հետագայում 13.5 տարի անց նա հատակեսնում է ռիպսիմյանց քույսերին ինքը այլալվում եւ այլանդակվում է տրդատակաւորը որպէս աստուածային patish ղոսրոուի դուختը քրյդը տրդատի տեսնելով որ տրդատ արքան իր մերձավոր պալատականներով փախել է եւ յեղեգների մեջ փախկվել է ժողթից որտեւ այլանդակ տես կունեին դեմքի Ə... Երկու անգամ երազած է տեսավ, թե այս սուրեն անունովը, անունը Գրիգոր է, Խորվիրաբուն դեր կենթանի է, եւ միայն այդ քրիստոնյա աղօթքնով կարող է բարգվել դրդատ արքան։ Նա կանչում է այս իշխանավորներին, ասում է գնացեք Խորվիրաբից բերեք Գրիգորին։ Նրանք ասում են Խոսովի դուخت վախուսնara ոչ կորներն էլ եմ փթել 13-ու կես տարին դա չէր կարող ողջ մնալ այնտեղ իսկ նա ասում է Եեսես սուղակի հրամայում եմ գնացեք եւ բերեք հետաքրքիր այն է որ շապաթը մեկ անգամ սուբ գրիգոր լուսավորչին 4-րդ քարքի որտեղի նկարքը հրեշտակներ ունենք այդ հրեշտակը շապաթը մեկ անգամ աիցելուներ մի բաժակ երկնային ջուր հեռտալի եւ մի կտոր փողեր մանանա բացի դրանից خور비 רבי մութ մի բարեպաշտ քրիստոնյա ինքար, որը տեսնելով երբեմն որ բաղակները քնած են, երբեմն પરાնի վրա մի փոքրիկ սնուտ եւ ջուր իջածնում Գրիգոր ծาวրջին։ Եվ այս պիսով աստող օկնությամբ իր հավատքի անհասանության շնորհիվ ինքը 12.5 տարի կենթանի նահատակ եւ ողջ մնաց։ Գալիցիան իշխանවորները եւ իզարմանաս իրենց հանում են սու գրիգոր լուսավորջին եւ ապշած են մնում վերում են իրեն եւ ասում են որ դրդատ թակավոր այսպիսի վիճակում է բայց քանի որ ինքը հոգետեսեր եւ գիտեր աշխարում ինչ է կատարվում բացի դրանից որ ինքը այդ կարողությունն ուներ տեսնել ու աստված ծածում էր իրեն հրեշտակներ էր պատում նա ասում է ուր են մեր նա տակների մարմինները որն կապշում են թե որտեղից իրեն այդ գիտելիքները եւ ինքը իր ձերքով այդ մարմինները հողին է ամփոփում ինքը իր ձեռքերով եւ այդ տոնը մենք ոչում ենք ելնը խոր վիրաբից իր յելքը ազատագրում ազատումը խոր վիրաբից այդ խավարային կապանքներից եւ դա մենք համարում ենք մենք, մեր հեթանոսական այս կայք հայերի հեթոնոսական այդ խավարից դուրս գանը իդեմս լուսավոր չի որից հետո իր աղոտքների շնորիվ 40 օրվա ապաշխարության շնորիվ տردատཐակավորը պետի բուժի պալատականները պետի բուժվեն որոնք պիտի մկրտվեն լուսավորչի ձեռքով պիտի մկրտվեն խրաճներ պիտի եղունենան եւ սա մեր այդ խոր վիրապի յելքն է հայազգի Խավարից ելնում ենք դեպի հավիտենական լույս, հավիտենական կյանք եւ գնում ենք առաստված, առ ճշմարիտ գրոն, առ ճշմարիտ հավա, հավադամք եւ դավանանք։ Ցավոլորիստոն եւ բոլոր այդ կոչ եմ անում այս օրը, կամ մոնբարեկ, կամ եկեղեցի գակ, եւ մենք ամառասուն պիտի պատարագ մատուցենք իհարկե։ Խնդրեք, որ Սու գրիկոլոս աուրչի բարեխոսությունը միշտ լինի մեզ հետ։ Միշտ գնանք դեպի լույս եւ ավերժություն։ Կիրակի օրհամսի 14-ին մենք դես այդ միասին տոնելու ենք մեր մարտաճարի հիմնադրումը, տոն, որ կոչվում է Սուր գաթողիկեի շմեսնի տոն։ Սու գրիկոլոս աուրիչը Այս սուրվայեշ մեացնի դրդատային կամարները որ կան եկեղեցուց մի քիչ վերև դեպի վեհարան ռամա 4-ի կողմերը երբ որ բոլորը քնած էին ինքը անդաթար աղոթ կերանում աստծուն եւ հանկարծ մի խամուձայն լսեց եւ ապա իր հոգու աչկերը բացվելով տեսավ ինչպես երկնքից Հիսուս Քրիստոսն եի իջնում և հազարավոր հրաշտակներ երկնային բանակը զինված սլանում են դեպի ներքև գալիս է իջնում են ներքև և այդտեղ իր ոսկե մրճով խփում է ուր մեհյան կարհանագույնը կորցանվում է և ասում է այստեղ իմ տաճարը պետք է կառուցեք աղոտքի տունը և ղիկոլուսաուրչի արջ աճկի աջ, արջով ուրվագծվում է այդ եկեղեցին ինչպիսին է պետք է լինի Խաչաձև կողքերից 4 գմբեդներ, որոնցورا պետքի խաչը լինի, եւ կենտրոնից մի գմբեդ, որի վրա էլ եւս մեկ խաչ։ Ինքը ստանում է ծույց տաճարի նախագիծը։ Կառույցը՝ խաչաձև 4 գմբեդներ կողքից եւ գմբեդաձև կենտրոնա գմբեդաձև տաճար։ Աբշած հարց, եթե որ արքան արտանում է նավազում գալիս է արքայի մոտ եւ այդ բարի լուրն է բերում պատում է այդ տեսիլքը եւ ասմոստվա ծույց տվեց եւ արի լուսո խորանը կարուցենք արքան ամիջապես համաձայնվում է որտեղ դարձի է եկել աստու զորություն հրաշ կն է տեսել եւ ամիջապես խանդել տալով իհարկե այդ մեհյանը ինքը բարձանում է massi sar աշխայն tagu-ի հետ մեծ 7 րոկ ժայրերը ելնել որ դեն եկեղեցու հիմքում tagu-ին էլ իր পেশերի վրա մասնիսալից քարերը բերում եւ այս պիսով սկսում են կառուցել իչ մեծնի սուր մայր տաճարը որը դառնում է մայր տաճար մեր բոլոր եկեղեցիների մայրը հիմքը գլխավորը կաթողիկոսի նստավայրը գրիգոր լուսավորչի նստավայրը որտեղ մերոնն է պատրաստվում Բոլոր հայրենի մար, որտեղից մեռոնը տարածվում է աշխարհով մեկ, որտեղից կաթողիկոսական օրդոքսություն հրանքներն են գալիս բոլոր թեմերի ծուխերի վրա։ Եվ այդ տաճարը, որի խորանը ինքը ոծում է Սուրբ Աստվածածնի անունով, մենք բոլոր խորանները այդպես են ոծում Աստվածամոր բարի խոստումը բոլորիս վրա լինի, բայց այդ տաճարի անունը Բոլորը սկսում են ասել Էջմիածին, ինչու։ Իչավ Միածին որթին, Էջմիածին, Միածին, միածին որթու Քրիստոսի Էջկը երկընկից, Էջմիածին։ Խաչակյանուններ վաղարշապատ, հետագայում այնքան զորեղ էր այդ Քրիստոսի Էջկը Միածին որթու Էջկը, որ Խաչակյանունն էլ դառնում է Էջմիածին։ Թեև Խաչը նախ Քրիստոս առաջի դարում կարոցում է Պարսից Արշակ Թագավորի եղբայր Վաղարշակը, որ մենք մեզամար Թագավոր խտրեցինք, ինք է քառոցում այդ քաղաքը։ Եվ Պարիս Պապատուն, որ ա թագանիստ թագադիր քաղաքն է լինում։ Եվ այդ օրվանից ի վեր Մայր տաճարը կոչում է Սուրբ Աջ մեծնի եկեղեցի։ Թեև ᱵուն անունն Աստվածածին է, դա չմորանանք։ Կաթողիկե նշանակում է նշանակ ընդհանրական դիեզերական տոն Սուրբ Գաթողիկե Էջմիածնի մենք մեր մարտաճարի հիմնադրումն ենք տոնում որը սկսեցին կառուցել 301 թվականից եւ դրդատ թագավորը հենց 301 թվականից հայտարարել է որ մեր պետական կրոնը դա քրիստոնությունն է թեև հզոր ռոմեական կայսրության այս կոմից այն կոմից հզոր պարսկական կայսրությունը ոչ քրիստոնյական էին եւ հակաքրիստոնյական Եվ իշխանավորները տրդատին ասում են դու չքուն դիվանագետ ես։ բասա վտանգ չի մեզ սปรնի։ և ինքը ասաց. ես չեմ վախինում։ կա գերագույն հազոր հազորություն, որը ավելի հզոր որ ավել որ է քան ցանկ որևէ գերտերություն աշխարում՝ դա Աստված է։ դուք էլ ինձ այդ իշխությունը հրաժքները տեսելեք։ այո, ես իլուր ամբողջ աշխարի հայտարարում եմ։ խրիստոնությունը ո՞ր պետական կարոնն է։ մեր ազգի եւ մեր հայրենիքի առաջինն են աշխարում տանում սուբ դրդատ թակավորի դրդատ երրորդի հրամանով որ ամբողջ աշխարը գիտի դա, որը գրված է, որն էլ ճանաչված է աշխարով մեկ։ Եվ այդ գիրակյորը բոլոր հայերի տոնն է, եւ սա համախրիստոնեական տոնն է։ Պաշտոնական աստծուց տված նախագծով կառուցվեց այդ տաճարը, որ 2 տարի տևեց նրա կառուցումը։ 303-ին ավարտվեց։ Եվ ոծվեց։ Սա մեր մեծագույն տոնն է։ Եվ մենք պիտի աղոթենք, որ ինչպես Քրիստոս ասած լուսաور չի։ Մինչև աշխարհի վերջը ասածամ պիտի գնա այս մարտաճարը։ Ձողքի ոծնել չի կարող իրեն լափել կամ մտնել։ Այդպես էլ եղ Yerevan Եվ ոչ մի չեվ աշխարհի ավարտը պիտի մնա։ Եվ մենք միշտ ենք ընտրել, մի որ Աստված անսասան բայի մեր Մարիա Թուրսու պեջ մայրին։ Իր հովանու գլխաւորությամբ ներքո մեր բոլոր հայկական եկեղեցիները, մեր հավատացյալ հայ ժողովուրդը, մեր հավatքը, մեր հայրենիքը եւ մեր բանակ։ Հավatքի աշխանը։ Պիտի աղոթենք։ Հանդריק մայրաթոր սուրբեջ մясնի զորեղ խորհトゥցն մեզ համար որ լինեն ազգովի միաբան հավատքի սիրո համերաշխության եւ Քրիստոսի զորավոր սուրբ խաչի եւ աչի ներքո այժմ եւ միշտ Եղավիթիանոս հավիդենից ամեն